Ցելեմ մեր արարի միջոցառումների ժամանակ այսօր թեթևակի դրա մասին խոսենք մի քանի բան նոր բացահայտված ինչ-որ բաներ կավելացնեմ ինձ թվում է որ ամենահետաքրքիր ամենակարևոր թեմաներից է կփորձեմ ասենք իմ տեսլական իմ վարկածը ձեզ ներկայացնել թե ինչու է մենք հայ կոչվում եւ ինչ կնշանակի հայ բառը եւ որքանով ասենք մեր հայ կոչվելը հակադրության մեջ մտնում մեր մյուս անվանման Արմենիա բառի հետ ինչի է թեման ես ուզեցի այսօր խոսեմ քանի որ համացանցում վերջին շրջանում մի շատ տարօրինակ բան է կատարվում դա տարօրինակ չէ արդեն մենք այս վերջին մի քանի տարիների ընթացքում այնքան անհասկանալի բաներ տեսանք, որ արդեն դա էլ չի մեր համար տարօրինակ, որ առանց էդ են պատմությամբ բզկտված, տարածքով բզկտված, հավատքով բզկտված, ամեն ինչով բզկտված լինելով հանդերձ հիմա բզկտման, ազգի պարակտման եւ այս մի բանաձև է մտել համացանց որոշ մարդկանց հայ ազգանունով, հայ կոչվելով որոշ մարդկանց կողմից, որ հակասության մեջ են դնում հայ եւ արմեն բառերը, ներկայացնելով, որ մենք հայ չենք, մենք արմեն ենք, հայերը դա խառնածիններ են, չգիտեմ, մոնղոլացիներ են, թրքածիններ են, ալբանացիք են, իրականում մենք արմեններ ենք, մեր երկիր Արմենիա է, Եվ այլն, սա հիմարության մի ևս գագաթնակետ, ազգի պարակտման, լուր դեմքով ելույթներ են ունենում համացանցում, հարցազրույցներ են տալիս, հոդվածներ են գրում, կներեք այդ բառի համար դեբիլության բարձր մակարդ է, բարև բոնի ունեցնում։ Սա խոսում է մասին, որ մարդիկ չեն տիրապետում ամբողջական ինֆորմացիա, որ բացարձակ անթույլատրելի է հակադրել հայ եւ հակադրել արմեն բառը, հայք, Հայաստան եւ արմեն բառերը, որ դրանք իրար լրացնող երևույթներ են եւ այսօր կփորձեմ բացատրել ըստ ինձ, ինչու են դրանք իրար լրացնում։ Զարմանալի չի, որ ասենք, կա էթնոնիմ, կա էթնոնիմ, կա երկրի եւ ժողովրդի կամ էթնոսի Եվ ինքնանունը, որ ինք իրեն տենց կոչում է ու նման փաստերը պատմության մեջ բացարձակ շատ են, հենց թեկուզ մեր կողքի հարևան վրացիներին վերցնենք, մենք վիրացի ենք ասում, վերևի բնակիչներ, իրենք սակարթվելով են ասում, մյուսը Ջորջիա է կոչում, մյուսը Գրուզիա է կոչում, եւ այլն, ու սա ասենք բոլոր, ու որքան հնագույն է, ազգը այնքան հետաքրքիր է նրա եւ ինքնանունը, թե ազգը իրեն ոնց է կոչել, եւ թե կողքի հարևան քաղաքակրթությունները այդ ազգին կամ այդ երկրին ոնց են կոչել։ Նույնը վերագրում է մեր Ուրարտու, Արարատ, չգիտեմ, Բեայնի եւ այլն։ Նույնը վերագրում է Արարատային եւ այլն։ Խոսենք այդ մասին։ Հիմա ես ուզում եմ ասենք այդ թեմայի շուրջ անստասինք սկսել ենք մոտ մի 40 րոպե երևի երույթը կլինի, եւ հետո արդեն եթե հարց կլինի, հարց պատասխանի տարբերակով կգնանք։ Խոսքը գնալու է աշխարհի ամենահնագույն քաղաքակրթության, շումերական քաղաքակրթության գրավոր աղբյուրների հիման վրա կատարված հետազոտությանը եւ եզրահանգումների։ Ինչի շումերականը բոլորդ լավ հասկանում եք, քանի որ դա առաջին քաղաքակրթությունն է մարդկության, ով մեզ թողել է գրավոր վկայություններ։ Բոլոր մյուս քաղաքակրթությունները, ոնց ուզում եմ մենք դա կոչենք, բոլորը դա վերացական հասկացողություններ են եւ ոչ մի փաստ նյութ այդ մասին չունեն։ Մենք էլ գիտենք ասենք մինչ շումերական ուբայդիսկի քաղաքակրթությունը, որը մի քանի ասենք արձանիկներ եւ կավի ասենք ինչ-որ խեցեղեն են թողել մեզ, բայց գրավոր ոչ մի աղբյուր չկա։ Ես չեմ խոսում Լեմուրիա կամ չգիտեմ Ատլանտիդ դա կոչվող
երկրների կամ թաքստների մասին, քանի որ դա ավելի շատ միգուցե ճշմարտությունը չգիտենք, բայց ասենք դա ավելի շատ մոտ է ինչ-որ միֆոլոգիաների վերացական, ոչ նյութական քաղաքակրթությունների։ Այդ իսկ պատճառով, քանի որ գրավոր վկայությունները շումերական են, մենք հեղենք շումերական աղբյուրների վրա։ Նրանց աստվածները, որ այսօր մեզ բոլորիս ավելի շատ հայտնի է անունակներ կոչված տարբերակներ։ Կան մի քանի այդ աստվածների անվանման մի քանի տարբերակներ, այսօր համացանցում տարածված է անունակ ձևը, օգտագործենք այդ ձևը, թեկուզ այդ անունների շարքում նաև կամ մի շատ լավ անուն, հենց այդտենց էլ հնչում անուն, դիգի անուն, աստված անուն, որ ասենք իմ կարծիքով ավելի ճիշտ տարբերակա, քանի որ այդ անուն բառը եւ մենք ունենք եւ երբ նայում ենք այդ աստվածների գործունեությանը, ապա տալով անուն նրանք արարում են այս կամ այն երևույթը կամ իրը։ Այսօր մենք ներդրում օգտագործենք այդ անունակի բառը, քանի որ այդ բառը ավելի տարածված է։ Կա նաև աստվածների մեկ այլ խումբ, որ կոչվում է իգիգի, էլի ունի մի անվանման մի քանի տարբերակ, որոշ աղբյուրներում պատմական, որոշ շրջանում անունակները ավելի կարևոր են, քան իգիգները նրանց ծառան են։ Պատմական մեկ այլ շրջանում իգիգներն են ավելի կարևոր, քան անունակները։ Մենք այդ հարցերին չենք անդրադառնա, թե ովքեր են կարևոր անունակները, թե իգիգները։ Խոսենք անունակների մասին։ Անունակների շարքում կան 4 կարևոր աստվածներ։ Մեկը կոչվում է ան կամ անու, նրա տիրույթն է համարվում տիեզերքը, եւ նա չի խառնվում մահկանացու մարդկանց գործունեության մեջ, եւ նրա կերպարը գոյություն չունի, եւ նա ողջ է մի նյութում կարևոր դերակատարություն չի կատարում։ Երկրորդը Էնլիլը, որ թարգմանվում է քամու կամ օդի կամ մթնոլորտի տերտիրական, լիլ նշանակում է շնչառություն, քամի, օդ։ Էնլիլը մի կերպար է աստված, որը շատ դաժան է, շատ բացասական, ոնց եք տեղավորվել, շատ ոչ դրական է վերաբերվում մարդկությանը եւ բազմիցս ամեն ինչ անում է, որ մարդկությունը պրոբլեմների մեջ գտնվի, տանջանքների մեջ գտնվի, սով է ուղարկում, ցավեր է ուղարկում, վիրուսներ է ուղարկում, ամեն ինչ անում է, որ մարդկությունը վերանա կամ փչանա։ Էլի ասենք գործառույթը շատ բացասական է։ Բայց նա է աստվածների խորհրդի գլխավոր տերուտիրակը։ Մեր ելույթի ժամանակ մի քիչ այդ աստծո մասին խոսենք։ Կա կին աստվածուհի, որ հայտնի է Նինհուրսա անունով, դա մայր աստվածուհին է եւ ասենք շատ դրական կերպար է բոլոր նյութերում, որպես մայր աստվածուհի, որպես արարչի օգնական եւ այլ դրական կերպար։ Մյուս աստվածությունը, ում մասին այսօր մեր զրույցը լինելու է, բոլորին հայտնի ավելի շատ Էնկի կամ Էա անունով, եւ նրա անունների շարքում կա մի շատ կարևոր անուն, որը հնչում է հայր։ Այսօր մեր հանդիպման նյութը հենց այդ բառն է, թե ինչու է աստվածը, ով է այդ աստվածությունը, ինչ կնշանակի հայր, եւ որքանով է դա առնչվում մեր էթնոսի, մեր ժողովրդի հետ։ Հա աստծո տարածված կերպար։ Ամենուր նա ներկայանում է որպես ջրերի տիրական։ Նրա բռնած թասերից կամ հենց նրա սուսերից սկսվում են տարածքի երկու սրբագույն գետեր, Տիգրիսը եւ Եվրատ։ Կամ ինքը գտնվում է այս տեսքով, կամ ջրերի հորդարած ջրերի
քառակուսի մեջ, մի խոսքով ամենուր որտեղ այս Աստծո կերպարը կամ է սալիկի վրա նկարվում է, նա անպայման առնչվում է ջրերի հետ։ Ով է այս աստվածությունը։ Հենց սա է ստեղծել մահկանացու մարդը։ Խոսքը կրկնում եմ, բոլոր նյութերը դա շումերական առասպելներն են, շումերական միֆերն են, շումերական տեքստերն են։ Խոսքը գնում է գրավոր տեքստերում վկայված փաստերի մասին, ոչ թե վերացական Յուրի Սարգսյանի ֆանտազիաները, գրավոր սեպագիր վկայված նյութերի մասին։ Սա է արարել մահկանացու մարդուն և կոչել լու մարդ։ Լու կնշանակի մարդկություն, շատ մարդիկ։ Սա իմաստության տիրականը։ Բոլոր կյանքի բոլոր ասպարեզներին վերաբերվող գիտելիքների տիրակալը համաձայն այդ նյութերի այս աստվածությունն է։ Շումերները այդ գիտելիքները կոչում են մե։ Դա տասնյակ, հարյուրավոր գիտելիքներ են, ամեն ինչի վերաբերյալ։ Կյանք ինչպես կազմակերպել, տաճար ինչպես կառուցել, տուն ինչպես կառուցել, վարուցանք ինչպես անել, աստվածներին ոնց պաշտել, մատաղները կամ զոհաբերությունները ոնց անել, այսինքն ամեն ինչ, դատական համակարգ, թագավորական նիստուկած, ամեն ինչ, ինչ վերաբերում է կյանքին, կյանք կազմակերպելուն, դա կոչվում է մե։ Եվ այդ մեի տիրականն է նույն այս Աստվածը։ Սա է բարեգութը։ Տասնյակ անգամ, երբ Էնլիլը ինչ պատճառներով երկրի մոլորակի բնակիչների մահկանացու մարդկանց աղմուկից, պրոբլեմներից հոգնած, ցավում, չգիտեմ ասենք ինչ-որ տառապանքներ է ուղղում, հրաման է տալիս, թող անձրև չգա, թող դաշտերը չորանան, թող բերքը չորանա, թող այս մարդիկ մահանան, թող քչանան, իմ գլուխը ցավում արդեն սրանց պրոբլեմներից, ամեն անգամ, երբ մարդկությունն են գնում ինչ-որ տառապանքի մեջ, փակուղու մեջ, դիմում են այս Աստծուն և խնդրում են օգնել, և ինքը խորհուրդ է տալիս, արեք սա, արեք նա, և դուք կփրկվեք, արեք սա, արեք նա, և դուք բերք կստանաք, և անգամ ջր հեղեղը բոլորիս հայտնի։ Աստվածների Էնլիլի գլխավորությամբ հավաքի ժամանակ Էնլիլը հայտնում է, որ լինելու է ջրհեղեղ։ Այնտեղ չգիտենք, իրենք են ջրհեղեղը կազմակերպում, թե դա բնական բնության ինչ-որ երևույթ է, դա անհայտ է մնում, դա կարևոր չի։ Բայց իմանալով, որ լինելու է ջրհեղեղ, Աստվածների խորհուրդը Էնլիլի գլխավորությամբ հավաքում է և Էնլիլի հրամանով երդում են տալիս բոլոր աստվածները, որ պետք է մահկանացու մարդիկ այդ մասին ոչ մի բան չիմանան։ Երդվելու հրաժարվում է նույն այս Աստվածը, ասելով, ես եմ իմ զավակներին իմ ձեռքով կոտորեմ, ես դա չեմ կարող անել։ Հրամայում են, որ ջրի տիրակալը դու ես, ջրի դարպասները բացի, հրաժարվում է։ Բայց Աստվածների խորհուրդը շատ ստիպում է, սա է երդում տալիս, որ չհայտնի այդ լուրը մահկանացու մարդկանց, լինելով իմաստուն և բարեգութ, գնում է իր տաճար, կանչում է իր տաճարի գլխավոր քուրմին և ծղոտի, պատից ծղոտի այդ զանավեսկայից, վարակուրի հետևը կանգնելով, ինք իրեն բարձր խոսում է, լսում եք իմ ձայնը, լսեք ուշադիր ինչ եմ ասում, չի դիմում կոնկրետ մարդ, այլ օդում ինքիրանով խոսում է իմանալով, որ ծղոտի ենքում իրա քուրմն է և լսում այն հրահանգները։ Եվ հրահանգ է տալիս, որ լինելու է ջրհեղեղ, նավ կառուցիր, սա արա, քո ընտանիքին վերցրու և այլ, և ես քեզ կտամ նավապետ, որ քեզ կտանի փրկության երկիր։ Եվ այդպես մարդկությունը փրկվում է։ Տարբեր նյութերում տարբեր անուններ են այդ մարդու։ Ուտնապիշտիմ, Քսիսուտրա, Զեասուտրա, Ատրահասիս, Բիբլիայում այդ մարդը կոչվում է նոր։ Հույների մոտ Դևկալիոն, և այլ։ Բայց սկզբնաղբյուրը շումերականն է, և շումերականում այդպես է լինում ջրհեղեղը, և այդպես է փրկվում մարդկությունը, այս աստվածության շնորհիվ։
Ես ասացի, որ ինքը ունի շատ անուններ, բոլոր հին աստվածներ, ես դրանց կոչում եմ առաջի սերունդի աստվածներ, ունեն բազմաթիվ անուններ, եւ դրանք ոչ թե անուններն, այլ աստվածության այս կամ այն ֆունկցիան նշանակող անվանում, ասենք օրինակ, Էնկի, Էն շումերերեն կնշանակի տեր, տիրական, հետո դա կրճատում դառնում է Է, ես կարծում եմ, որ մեր Էն, որ մենք տենց վերաբերմունք ունենք է տարի նկատմամբ, ակունքը ստեղ է, տեր, տիրական, տերի, Աստծուն դիմելու ձև, Էն նշանակում է տեր տիրական, Կի, կնշանակի երկիր, հող և կյանք, Ատես պատճառով իր Էնկի անվանումը թարգմանում են երկրի տիրական կամ կյանքի տիրական, երկուսն էլ համընկնում է, երկուսն էլ իր ֆունկցիաների մեջ են, մինչև հիմա մարդկությունը հետազոտողները Կի բառը ես կոմենտանում են, կոմենտանում որտեղ կի չի, այլ բառը և այլն, ասենք ամեն ինչ ուզում են անել, որ ասենք ես աստվածությանը վարքապետ եմ, սա անկեղծ ասում եմ, եթե դուք համացանցը նայեք ես աստվածության կերպարը, որը իմաստության տիրականն է, բարեգութ աստվածն է, արարիչ աստվածն է, ջրեղից փրկող աստվածն է, բայց ամբողջ համացանցը այս աստվածության կերպարը ամեն ինչ կանի, որ վարքապետված տեսքով ներկայացնի։ Ունեմ իմ եզրա հանգումը իմ կարծիքը, թե ինչի է, ով է դանում և ինչի է դանում։ Մյուս անունը Է-ա, ասենք բան մոռացա, առաջին անգամ իր անունը հիշատակում է Նիդիմուտ տարբերակով, Նիդիմուտ, որը բառացիորեն կնշանակի նամ տրված է արարման իրավունքը։ Հետո արդեն գալիս է Է-ա տարբերակը, Էն ասացի, որ դա տեր տիրական, Ա հնչյունը առաջին տառն է, ունի նշանակություն ջուր, սերմնահեղուկ, նախնիներ, հայր և այլ։ Ես ենթադրում եմ, որ Ա տառը դա աբզու, շմերական աբզու բառի կրճատումն է, Էն աբզու, այսինքն Է-ա, այդքան էլ մեզ կարևոր չի։ Նիդիմուտ, Էնկի, Էյա և հայը, կամ հայ։ Սուեն ետ աստծո կերպարն է, ընտրեմ են վերևի նկարը մենք հետո դրանք կանդրադառնանք։ Սա ասացի։ Հիմա սկսեմ փաստեր բերել, հետո վերջում կբացահայտենք հայ բառի իմաստը, փաստեր բերել, թե այս աստվածությունը ինչ կապ ունի մեր հետ։ Տեսակ առաջին նկարը, ինքը Տիգրիս Եփրատի ակունքներն է խորհրդանշում։ Եվ նյութերում ասվում է, որ ես գնացի և մաքրեցի Տիգրիսի և Եփրատի ակունքները։ Հետո Տիգրիսի Եփրատի ակունքներին խառնելով սերմնահեղուկը կյանք տվեցի գետերին։ Ձկները առաջացան և եղեգնը առաջացան։ Խորհրդանշում է կյանքը։ Այսինքն, այն կերպարը, որ իրենից է սկսվում Տիգրիս և Եփրատ գետերի ջրերը, իսկ բոլորը շատ լավ գիտենք, թե որտեղ է այդ ջրերի ակունքները, հայկական լեռնաշխարհը։ Ինքը արդեն իր կերպարով, նկարով խորհրդանշում է հայկական լեռնաշխարհը, այդ ջրերի ակունքները։ Սա մի փաստ։ Երկրորդ փաստը։ Ինքը նաև կոչվում է մարդաձու։ Ինչի։ Համաձայն որոշ աղբյուրների, էլի որոշ նյութերի, այդ Բերոսը, այդ քաղաքականների իմաստուններից մեկը և մի քանի այլ նյութերում նկարագրում է մի երևույթ, որ ամեն օր ջրից դուրս է գալիս Օ-ան, միտեղ գրում է Օ-ա, միտեղ Է-ա, հույների տարբերակում Օ-անես և այդտեղից ձևավորում է Օհանես բառը, բոլորի լավ հայտնի։ Եվ միջանից այդ նույն Օհանեսը, որ ջրով մկրտում է Հիսուսը։ Ջրով մկրտում է Հիսուսը։ Օհան։ Այսինքն այս աստվածության այս կերպարի մասին մի նյութ է գնում, որ ամեն օր ինքը դուրս էր գալիս
ինքը մարդ էր, բայց վրեն ուներ գցած ձկան թեփուկները։ Այս կերպարը, տեսրի կերպարը, այդ մարդաձուկ Ա կամ հայ Աստծո կերպարը, իր աշակերտների հետ, ոչինչ չեր ուտում, ոչինչ չեր խմում, մահկանացու մարդկանց տալիս էր գիտելիքներ, ինչպես կյանքը կազմակերպել, ինչպես բերդահավաքանել, ինչպես հողը մշակել, եւ ամեն ինչի մասին գիտելիքներ էր տալիս, երեկոյան նորից վերադառնում ծով, մտնում ջրի տակ, իր աշակերտների հետ, ինքը ոչինչ չէր խոսում, աշակերտներն էին ամեն ինչ իր անունից բացատրում։ Մարդաձուկ, մարդ շումերերեն կնշանակի լու, ասացի, ձուկ շումերերեն հնչում է քու, ու կամ քու, մարդաձուկ լուքու, մենք ունենք մեր լերներում մի տարօրինակ բան, վիշապաքարերը, կրկնեմ, ուրեմն այս հաստատության մյուս կերպարը, դա այս տեսքն է, մարդաձուկ տարբերակով, և նկարագիրը ասացի, նկարագրում է, որ ինքը նորմալ մարդու գլուխ ունի, նորմալ մարմինա, ոտքերն են մարդային, բայց այս ձկան թեփուկներով վրեն բան է գցած։ Ես ուղղակի իմիջիալոց կխնդրեի բոլորի նայել այս կերպարը և հիշեք մեր, ասենք, քրիստոնեական կաթողիկոսների հագուստ։ Միտրան գլխներին դրած բաց ձկան նշանով կամ ձկան մատանիով կաթողիկոսը կամ Հռոմի կաթոլիկ եկեղեցու առաջնորդը չի կոչվում առաջնորդ մինչև ասենք ձկնորսի մատանին չունենա կամ այդ ձկան, այսինքն այդտեղ ուղղակի իմանանք։ Հիմա լուքու շումերեն, մարդ ձուկ և մեր վիշապաքարերը լոքո ձկան տեսքով, լոքո, լուքու, մարդաձուկ և այդ վիշապաքարերը մենք դնում ենք սարերում, աղբյուրների մոտ, ջրերի մոտ, լճերի, գետերի, աղբյուրների մոտ և կոչում ենք վիշապ, վիշտ շումերեն կնշանակի հղիանա, տննդաբերել, ապ, ջուր, մեծ ջուր, վիշապ կնշանակի ջրածին, ջրից հղիացած, մեր սանասար բաղդասար ծովինարն է, այս Աստծո կերպարն է, վիշապը այդ հրեշը չի, ու մենք ամեն օր 2000 տարի սպանում ենք, վիշապը դա մեր Աստվածն է, ջրածին սանասար բաղդասարն է, մեր ծովինարն է, իսկ մենք 2000 տարի ընկած մեր թշնամի քաղաքակրթության հրամանով կամ բրդելով կամ մատուցված ձևաչափով մենք մեր հերոսներին ոչնչացնում ենք։ Մենք մեր հերոսներին սպանում ենք ուրախանալով, որ վիշապ սպանեցինք։ Ով ասեց, որ վիշապածինը դա վիշապախեղտ Վահագնը վիշապին պիտի խեղտի անվանում։ Իսկ միգուցե վիշապածին ջրածին Վահագնը։ Եկեք հիշենք, թե ինչից է ծնվում Վահագնը, Եղեգնից, Եղեգնը հենց հայ Աստծո խորհրդանիշն է, հայ Աստծո խորհրդանիշն է Եղեգնի, զուր չի նա ասում, ես մաքրեցի Տիգրիսի Եփրատի ակունքները և կյանք տվեցի ձկներին և Եղեգնին, կյանք տվեցի ձկներին և Եղեգնին, ով ասեց, որ Վահագնը պետք է դուրս գա և օձի կերպարով վիշապին սպանի։ Թեկուզ է դելա իր խորհրդանիշը, դա կյանքի մավանդ խորհրդանիշ իր մեր կարանքրկի, բայց մենք 2000 տարի սպանում ենք մեր սիմվոլիկան, ոչնչացնում ենք մեր սիմվոլիկան, և մենք այդ սիմվոլիկայով պետք է ոչ, չինացին վիշապով պարծենում է, աշխարհը վիշապով պարծենում է, բացի մեզանից։ Բացի մեզանից։ Մենք միմիայն ոչնչացնում ու կոտորում ենք մեզ սնող, մեզ հզորացնող սիմվոլիկանները, որտու ասում ենք ինչի դարեդար հոգրանում ենք, ինչի դարեդար այլասերվում ենք, ինչի
Սիմվոլիկա դա դու ես քեզ սպանում, եղբայր, հայ, դու ես քեզ սպանում, քեզ ոչ մեկը չի սպանում։ Քո սպանվելու ինքնասպանությունից մյուսները կայֆ են ստանում, ընդհանրապես։ Բայց սպանող ինքդ քեզ դու ես։ Լոքո, մարդածուկ, հայ Աստծո սիմվոլներից մեկը։ Արգելիններս։ Իզուրչի, Արաքսի, Լոքոն կոչվում Սատան։ Եբրայերեն Սատան, որ կնշանակի թշնամի, այո, մենք նրան թշնամիներն ենք։ Սա երկրորդ փաստարկը այս աստվածության, այս կերպարի կապը մեր լեռնաշխարհի հետ։ Առաջինը կրկնում եմ Տիգրիսի ակունքների տիրականը Ելնայից է բխում են ջրերը, երկրորդը Լոքո ձուկը, որը մենք մեր լեռնաշխարհում մինչ այսօր ունենք ջրերի ակունքներում, լճերի կողքերը, սարերում։ Ձուկ, Արաքսի ձուկը տայել ենք Արագածի սարերում դրել իզուր, ու այն հիմարությունը հերթական, որ իբր թե վիշապը դա մի հրեշա, որը արձանիկները դրել են, որպեսզի հրաբուխի տեղերը մարդիկ իմանան, այդտեղով չանցնեն, կամ այդտեղ քամիներ ա լինում, ջնախառը, վտանգավոր տեղեր են, սա մենք ոչնչացնում ենք։ Մեր աստվածության սիմվոլիկան սարքել ենք ինչ-որ հրեշավոր մի կերպար։ Սա իր առաջին տեսքն է, բնական, հետո արդեն բանը որ ասեցի։ Ուրեմն արարիչ, մարդուն արարող, իմաստուն, բոլոր տիեզերական գիտելիքները կրող, մեր կոչված գիտելիքները կրող աստվածություն։ Բարեգութ, որ տասնյակ անգամ մահկանացուն մարդկանց փրկում է տարբեր չարիքներից, Էլիլի կողմից ուղարկված տարբեր չարիքներից։ Տարբեր, սա եթե հարցը լինենք խոսենք։ Ինքն է, համաձայն կրկնում եմ, մարդկության հնագույն գրավոր վկայությունների, որտեղ ֆանտաստիկ երևակայություն։ Ինչ կնշանակի այս մարդու անունը, այս Աստծո անունը, որը կրում ենք նաև մենք որպես մեզ ինքնանուն։ Նշանագիրը սրանք են։ Ձուկ և յուղի աման։ Որպես նշանագիր։ Ձուկ նկարելով շումերները ընթերցել են հա։ Մեր հա բարի իմաստով։ Այո, հա։ Նույն իմաստով բառացիորեն։ Շումերերը հնչում են հա և ունի նույն իմաստը։ Այո, հա, դաբրո, լեդ և այլ։ Այո, հա։ Ձուկ նկարելով։ Տարբերակ կա, որ ասենք այդ նույնիսկ հա բառն են փորձում մեկնաբանել, հ որպես շատ, հա որպես ջուր, չգիտեմ ինչքանով է դա ճիշտ, Դավթյանը կարող է դա հուշի, դա մեզ համար հիմա կարևոր չի։ Այսինքն ձուկ նկարելով ընթերցել են հա։ Յուղի աման նկարելով, եղի աման նկարելով, ընթերցել են և կամ յա։ Եվ ստացվեցին սեպագրերն են, շումերական, բաբլոնական, ես ինձ Համլետ Դավթյանը, Համլետ Մատուցյանի մի ժամանակ տրամադրել, մի ժամանակ օգտվելով գնում ենք։ Սա է։ Սա ուտատևաստղն է, որ շումերեն կնշանակի աստված, դինգի, դիգի, աստված։ Հա, յա, կամ հայ, աստված, հայ, իր անունն է։ Ես խնդրում եմ բոլորիդ այս նրանց վրա ուշադրություն դարձնեք և հիմա կանցնենք այս բառը մենք հայերենում ունենք, եթե ձուկ նկարելով ընթերցել են հա, յուղի աման են նկարել և ընթերցել են հայ։ Սա հայերեն որ բառն է, ինչ կարծիք ունեք։ Գլատագերը փոխենք։ Եվ հա, եղիցի։ Եղիցի բառացիորեն մեր հայերեն եղիցի բառն է։
եկեցի, Դա արդեն էլ դա ասեցի ինչն է, հա, կանխատեսող և դրական բանավոր նախածանց արտահայտում է թույլտվություն, համաձայնություն, նշանակում է այո, իհարկե, թող այդպես լինի, դա будет մեր լետ։ Եվ յան, և քսուկ օծման համար նախատեսված յուղ, մերո։ Այս աստվածությանն է տրված եղել իրավունքը օծել։ Անգամ մարդու արարման ժամանակ մի քանի նյութերում և նին հուրսակը ինչ-որ աստվածուհին մայր, նին հուրսակը ինչ-որ էքսպերիմենտներ անում և ինչ-որ մի բան ստացվում է, ասում է, կանչեք էնկին, հայ աստծոն, թող նա օծի, քանի որ միայն նրան է տրված օծման իրավունքը։ Օծման իրավունքը տրված է եղել հայ աստծոն, մինչև հայ աստված չասի։ Հայ պաստորեն շումերերեն եղիցի, էդ իրը գոյություն չի ունեց, մինչև անուն չտա և չասի, մեր լեզվով կասել եղիցի, բայց ասենք մեր ժամանակակից լեզվով, բայց շումերեն նա ասել է, հայ, թող լինի, եղիցի։ Սա հիմա եկեք տեսնենք, թե մեր հայրեն լեզուն ինչա մեզ հուշում էդ մասին։ Եվ բացատրական բառարան լինելը, ստեղծվելը, եղած, ստեղծված, սրբալույս յուղ, օծման յուղ, մերո։ Առաջին նշանակությունները։ Կրկնում եմ, լինել, ստեղծել, լինելը, ստեղծելը, եղածը, ստեղծվածը։ Եվ բառը։ Առաջին նշանակություն։ Նույն բառը, մյուս բառը, իցի, կամ իցի։ Նորից նույն նշանակությունները, բացատրական բառը, լինի, երբևիցի, ինչևիցի, որևիցի, համարեն, ենթադրեն, թող լինի, դաբրոյա տանես, ինչ-որ մի բանի։ Մերոնով օծում է և ասում է, հայը, թող լինի, եղիցի, այս բառն է շումերերեն հայ, այդ աստծո անունը, և մենք այդ անունը կրողներն ենք։ Այս անունը կրողներն են, եղիցի։ Եթե սա ճշմարտություն է, ես իմ խորին համոզման, սա ճշմարտություն է, այլևս ոչ մի փաստարկ, եկվոր ենք, որտեղից ենք, ինչ ենք, Բալկաններից ենք, եթե դա տենց, ուրեմն արարիչն էլ է եկվոր, արարման պահն էլ է եկվոր, եղիցի ասողն էլ է եկվոր, հայ ասողն էլ է եկվոր, ուրեմն ամեն եթե տենց որ մենք այդ ամենը բերել ենք այս աշխարհ։ Հայա եղիցի։ Ես ինիջարыз միստիկաններին բանին չեմ հավատում, բայց մի անգամ մի փոքրիկ միստիկ արեցի, միստիկ բան արեցի, տակը այդ շումերերեն սեպագիր հայա բառն, սեպագիր։ Եվ ես այդ սեպագրի գլխիկները միացրեցի իրար, 16 հայ։ Հա, վակ տակության համար։ Ուղղակի, սեպագիր, աստված Հա, աստված հայ, յա, գրածը, սեպագիր։ Այս սեպագրի է գլխիկները միացրեցի իրար, կարդացի հայ, ետ առնա շատ հետաքրքիր ձևով։ Հիմա մեր եղիցի բառը, եկեք վերջացնենք նոր Արսենյան, հա, վերջացնենք նոր հարցերը։ Հիմա այդ աստվածության կերպարը կապը մեր հետ մի քանի փաստարկ բերեցի, բերեք նաև մի ուրիշ փաստարկ, ասի գետերի ակունքները, լոկոձուկը, այս բարի առնչությունը, հիմա մի փաստարկ էլ բերեմ։ Սա այս կերպարը հայտնաբերվել է հունական կադմի տաճար կոչված տարածքում, ուժադրի նայեք այս կերպարին։ Սրա հայտնաբերողը մի բան է ասում, որ ստեղ նկարված է ջերի տիրակալը երկգլխանի լեռների արանքում և մենք միայն կարող ենք ասել, որ այդ ջրերը Տիգրիս Եփրատ գետերն են, իսկ նկարի մյուս մասում ասում է ինչ-որ տարօրինակ
ծաղկի նման ծաղիկներ ա նկարված, այսքան բան։ Էլ չի խոհանում, չի շարունակում։ Մեր հայ հետազոտողը, հայ ազգանուն գրող հետազոտողը, սա ներկայացնում է որպես ժողովրդի կերպար։ Մի Աստված կրակախառը մորուքով կանգնած հրաբուխների մեջտեղ երկու ձեռքով խեղդում է երկինք սլացող վիշապներին, որոնք ուզում են աշխարհը շուռ տալ։ Խեղդում եւ սպանում է նրանց։ Իսկ նկարի տակ ռազետկաններ են։ Սա հայ ազգանունը գրող գիտնականի մեկնաբանությունն է։ Ազգանունը չեմ հիշում, չեմ ուզում հիշեմ, բայց գրքումս քրփելով գնում եմ։ Ժողովուրդ, այս կողքի տեքստը անկապ է նկարել, դա խոսում է ինչ-որ մի երթում է, որ ռետրական ինչ-որ պայմանագրի տեքստ է, որ մարդուկ Աստծո հովանավորությամբ, ես ես ինչ ես բանը կատարում եմ, դա տեքստ նկարել կապ չունի բացարձակ։ Ուղղակի պայմանագիր է եւ սա այդ պայմանագրի շտամպն է, պեչատն է, կնիկն է։ Հիմա տեսնենք ով է ինչ կերպար աստեղ։ Երկգլխանի լեռները շումերների մոտ հենց առաջին նկարագրում կան։ Եվ ան և կի աստվածները իջնում են լեռան վրա, առաջին լեռան վրա, սկսում են բազմանալ, որոշ ժամանական զավակները շատանում են և արդեն լեռան վրա չեն կարող տեղավորվեն և անը և կին որոշում են լեռը կիսեն, երկու լեռ են սարքում, ուղղակի այդ զավակներին ուղարկում են այդ լեռներում ապրեն։ Հետո ասենք ասում մի շտաբերակում, ասում անը վրա մնաց լեռան գագաթին, կինիչա լեռան ստորոտը և այլն։ Այսինքն մենք շումերական աղբյուրում արդեն տեսնում ենք լեռը կիսել, երկու լեռ սարքելու, երկգլխանի լեռ սարքելու ինֆորմացիա։ Մենք այդ մասին ունենք նաև ինֆորմացիա բաբելոնական Էնումը Էլիշ աշխարհարարման մասին վկայող նյութում, որտեղ Մարդուկը կռվելով իր տատիկի Տիամատի հետ կիսում է նրա գլուխը, լեռ է սարքում, հող է դիզում և երկգլխանի լեռ է սարքում, և Տիամատի աչքերից հոսում են արցունքները դառնալով Տիգրիս և Եփրատ գետերի ակունքները։ Այսինքն նորից վկայություն, որ երկգլխանի լեռը այն լեռներն են, որտեղից սկիզբ են առնում Տիգրիս Եփրատ գետերը։ Այսինքն 5-10 տարբեր ժամանակաշրջանի գրավոր վկայություններ, որ խոսում են նույն երևույթի մասին։ Կներեք, մինչև սրան հասնել է մի փաստ է կետ Աստծո կապը մեր հետ և ջրերի մասին խոսեցի, ասացի, որ ծղոտի շղարշիեն կոմը կանած քրմին, ինքը տարես ինստրուկցիա, թե ինչ կառուցել, ինչպես կառուցել, նավը և այլ և այլ, և ասում է ես քեզ կտամ նավապետ և քեզ կտանի փրկության երկիր։ Հարցնում է բանը, քուրմը, բախերի ժամանակի ընթացքում ես չեմ հասնի նավը կառուցում։ Եվ հայ Աստվածը հուշում է, ասում է, քաղաքի մյուս բնակիչներին խնդրի թող գան քեզ օգնեն։ Եվ ինչպես է դիմում այդ փրկված ուտնապիշտը, ասենք կամ քսիսուտրա կամ զեյասուտրա այդ անձնավորությունը քաղաքի բնակիչներին։ Խնդրում եմ լսեք ուշադրեք։ Մյուս առավոտյան գնում է քաղաքի բնակիչներին հավաքում, ասում է ես գիտեմ, որ այս քաղաքը իմ հոր քաղաքը չի։ Ես գիտեմ, գիտակցում եմ, որ ձեր Աստված, ձեր Տերը, ձեզ վատ է նայում, քանի որ ես էլ եմ այստեղ ապրում։ Օգնեք ինձ նավ սարքեմ, գնամ իմ հոր երկիր, օգնեք ինձ նավ սարքեմ, գնամ իմ հոր երկիր, դուք մնացեք ձեր Աստծո հետ, արդեն սա մեկնաբանում է, ապրեք ոնց ուզում եք, ես էլ գնամ իմ հոր երկիր, հորս տուն։ Թե ուր է գնում այդ մարդը, բոլորդ գիտեք, Արարատյան լեռներ, այդ մասին նաև վկայում է Բիբլիան, նավը կանգնեց Արարատյան լեռների մոտ։ Շումերական աղբյուրներում մի տեղ է, այդ տեղը նշում, վնասված է Նիզիր, Նիցիր, Նազիր լեռան նման մի բան ասում, որ թարգմանվում է փրկության լեռ։
Ինչ-որ տարբերակ են թարգմանում։ Բայց մենք նաև ունենք հնագույն աղբյուրներ, Բերոսը եւ այլը, որտեղ ասում է Արմենիա բառը հենց բառացիորեն։ Երբ Զեասուդրան փրկում, Զեասուդրային էլ նույն պատմության ջրեղեղի հուշում Աստված ասում է, որ նավը սարքի բան, Զեասուդրան հարցնում է, բա ուր եմ ես գնալու, Աստված ձայն է երկնային պատասխանում է, Աստվածների մոտ աղոթելու, բառացիորեն։ Երբ նավը գնում է, կանգնում է արդեն Զեասուդրան դուրս է գալիս նավից, երկնային այդ Աստվածը Զեասուդրային եւ իր կնոջը վերցնում եւ տանում իր մոտ տալով նրանց անմահություն։ Բայց երբ նավից դուրս են գալիս մյուս մարդիկ եւ սկսում են իրենց տիրոջը, թագավորին, տիրականին ընտրել, երկնային ձայնը ասում է. ես իրաց տայել եմ իմ մոտ։ Դուք սպասեք, թող ջուրը իջնի, չորանա, կիջնեք կամած Սիպար, քաղաքի անունը, Սիպարի ավազների տակ մենք այդ բոլոր գիտելիքները պահել ենք, կգնաք այդ գիտելիքները կհանեք եւ նույն ձեր կյանքը կկառուցեք։ Այդ մարդիկ հարցնում են. բա մենք որտեղ ենք, որ իմանանք ուր ենք գնում։ Եվ երկնային ձայնը բառացիորեն ասում է. դուք Հայաստանում եք։ Կրկնում եմ, առաջի հարցը ուր են գնալ, Աստվածների երկիր աղոթելու։ Երկրորդ պատասխանը որտեղ եք, դուք Հայաստանում եք։ Այսինքն, եթե հայ Աստվածն է փրկողը ջրհեղեղից, եւ մենք ունենք նյութ, որտեղ ասում է ես գնամ իմ հոր երկիր, փաստորեն այդ երկիրը հենց Արարատյան լեռներն են։ Սա ևս մի փաստ։ Այդ կերպարի առնչությունը մեր երկրի, մեր տարածքի, մեր լեռնաշխարհի, մեր էթնոսի հետ։ Հիմա անդրադառնանք սրան։ Ինձ միշտ մի հարց էր տանջում, լավ ասենք, եթե Աստվածը հայ ենք էյա հայնի դրուտ, հայ Աստվածը մեր հետ կապ ունի, գետերը դա իր սիմվոլիկան են, Տիգրիսը, Եփրատը, բայց այդ գետերի ամենաներքևում, Պարսից ծոցի ափին, կառուցվել է իր առաջին տաճարը, Հայաստան, Էրեդու քաղաքում։ Սկզբից եղել է ինձ է, մարդիկ փոս են փորել, մտել են ավազի տակ, մինչև ջրին են հանդիպել եւ այնտեղ սրբագույն լճեր են կառուցել փոքր, որի կողքը ծղոտից այդ բաներ, զանակույրներ, կամած այդ փողի տակ այդ սուրբ լճերի այդ բաների ավազան, այդ ավազանների վրա կամած կառուցելով արդեն կառուցվել առաջին մեծ զիկուրատը, մեծ տաճարը Էրեդու քաղաքում, որը շումերական աղբյուրների համաձայն ասում է, երբ աստվածների իջան, առաջինը կառուցեցին Էրեդու քաղաքը։ Ուտեղ այդ առաջին տաճարն է, Հայ Աստծո գլխավոր տաճարը, միշտ հարց են իմ մոտ ծագում, բանավ ասենք, եթե այնտեղ տաճար են կառուցել, այդ զիկուրատը, բայց ակունքների մոտ, պետք ինչ-ու մի Աստծո տաճարը, վիշապաքարը հասկացան, բայց ինչ-ու մի տաճար պետք է մենք սրբավայր լինի, որ ես կարողանամ իմ փաստարկները ավելի յետքերն ասում է, ինձնից է սկսվում գետերը, եւ նրա տաճարով վերջանում են գետերը։ Ես եմ ալֆան եւ օմեգան, ես եմ սկիզբը եւ ավարտը, բայց սկզբի սրբագույն վկայությունները ուր է։ Տեսա ուշ։ Երկգլխանի լեռ, վերցրեք մեր Արարատը, վերցրեք այս տարածքի բոլոր սրբագույն լեռները, Մարաթուկը, մյուսները եւ այլն։ Սա այն տարածքն է։ Ես այդ մի հատ հարց եմ տալիս իմ ընկերներին, որ դուք ուզենաք նկարեք փայլող լեռ։ Ոնց կնկարեք, մատիտ ու թուղթ։ Ասենք չեք նկարեք։ Փայլ հասկացողությունը, շողշողալ կամ սրբագույն հասկացողությունը դուք նկարի վրա ոնց եք արտացոլելու։ Ասենք ես էլ ասում, նկարեք սուրբ լեռներ, կամ նկարեք փայլող լեռներ, կամ շողշողացող լեռներ, ոնց կնկարեք։ Իհարկե սենց, բայց մարդիկ նկարել են 3-4 հազար տարի առաջ կավե սալիկների վրա, ոնց փոխանցեին սուրբ բառը, սրբագույն հասկացողությունը, փայլել հասկացողությունը, շողշողալ հասկացողությունը։ Իհարկե ես ձեր փայլի տեսք տալու։ Տակը ծաղիկներ են։ Այդ երկու սրբագույն փայլող շողշողացող լեռների արանքում Հայ Աստվածն է, երկու թաս է բռնած, այդ թասերից հոսում են
երկու սրբագույն գետերի ջրերը եւ տակը նորերի երկու թաս է դրած։ Սա իր սիմվոլիկան, ամենը նույն սիմվոլիկան, ամենը։ Այս ծաղիկները կարող է ինչ-որ մեկի համար ռազետկայա, կարող է հույն հետազոտողի համար տարօրինակ ինչ-որ զարդերը, բայց ոչ հայի համար։ Սա մեր ծաղկանց լեռներն են, ժողովուրդ։ Ծաղկունյաց, ծաղկանց, տարբեր տարբերակներ են։ Սա այդ մեր սրբագույն լեռներն են, Արածանին է, նպատն է, ըտեղը սաղ։ Թե ինչ սրբագույն վայր է եղել դա մեր հին հայերիս համար, բոլոր լավ գիտեք։ Արքայանից, բանակատեղի, աշխարհժողովի տեղ, նույնիսկ քրիստոնեության կնքվել Արածանիում, այդ ամբողջ տարածքը ծաղկուն, ծաղկանց, ծաղկոտանց, այնտեղ այդ բոլոր մեր սրբագույն լեռները տեղ են։ Բագավանը, չէ, բոլորը, Դրախտ լեռը, Սուրբ Խաչ հին տաճարը, Հովհաննես Կարապետը եւ այլն, Մարաթուկը, բոլոր այդ տարածքն է, այսինքն այդ ամբողջ տարածքը համարվել է սրբագույն, իր լեռներով, իր հովիտներով եւ բոլոր այդ անվանումների մեջ այդ վկայությունը կա։ Էսա կերպարը։ Սա ևս մի շատ լավ վկայություն է, որ սա այդ մեր ծաղկոտած տարբեր դες նայեցի ասենք այդ հարակի շրջանների բառարանը 5, 6, 7, 10 ձևի այդ բառերը հնչում են։ Процветающий, расцветающий, цветочный, եսին եւ այլն։ Մի ժամանակ այդպես հայ աստծո մասին խոսում էինք, մեզ ասում էին, որ տենց վկայություններ չկա եւ այլն։ Շատ վկայություններ եմ ես սեպագիր գտել, ես ուղղակի հիմա մեկն եմ բերել, հա, մինչև սրան անցնելը։ Եվս մի կապ, այս աստվածության եւ մեր իրականության։ Բոլոր այս առաջին սերնդի աստվածները ունեն նաեւ թվային անվանում։ Անը կոչվում է Աստված 60, Էնիլը կոչվում է Աստված 50։ Այս աստծո անունն է, Աստված 40։ 40 թիվը շատ բաներ է կապված մեր պատմության մեջ։ Հեքիաթներ, էպոսներ, ամեն ինչ, ամենուր։ Երեխու ծնվելուց մինչև մարդու մահանալը մենք այդ թիվը սիմվոլիկան ունենք։ Երեխու ծնվելուց 40-ը պետք է այս բանը արվի, պետք է անպայման սեղանին ձուկ դրվի, մոռացանք այդ։ Հարս գնալուց 40-ը հետո պետք է գնաս գլուխ լվալու։ Գլուխ լվալու։ Այսինքն քո մայրը քեզ ջրով օծում է, որ դու կին դառնաս։ Այսօր մենք դա այնքան ենք վարկաբեկել, գնում է հարսը կիսույթ բողոքելու, ոչ, 40 օր հետո հարսը գնում է մոր մոտ, իրեն ծնող մոր մոտ, որ իր մեր գլխին ջուր լցնի, օծի, էլի ջրով օծի, որ կին դառնար, որ կին դառնար, մարդում այս 40 օրը, 40-ը, երեխու ծնվելու 40-ը, հերոսները 40 օր գնաց են աշխարհ եւ այլն, ու ամենակարևորը կնոջ հեղիության շաբաթները 40 շաբաթ իսկ այս մարդն արա, այս Աստվածն արարիչ այդ թիվը կնշանակի հեղիության 40 շաբաթ մինչ այսօր մենք հեղիություն ասում ենք շաբաթներ ոչ թե ամիսներով կամ չգիտեմ հրեաների նման հոբելյաններով 40 ասենք այդ 40 թիվը հետ կնոջ ծննդաբերություն, հեղիությունը և ծննդաբերությունն է։ Կյանքի իմաստը, կյանք տվող Աստծո սիմվոլն է, կյանք տվող արարող Աստծո սիմվոլներից մեկը։ Էնին ինչի է 50 կոչում, չգիտեմ, ան ինչի է 60 կոչում, չգիտեմ, չկան բացատրություններ։ Ես հայ Աստծո բացատրությունից 40 շաբաթով տալիս եմ, են 50-ը, 60-ը չգիտեմ, 60 թվի մասին չի խոսք, այլ թե ինչի է անաստծո թիվը 60։ Ես փորձում եմ, չգիտեմ, արդեն դա արտուժան հա, կլրացնեմ, ես չեմ կարող ասել, գիտեմ օրինակ 60 թվով Արմենը, Արտուրը ունեն բացատրություններ, ես արդեն իրանց կլսենք։ Սա ծաղկանց լեռներն է, ժողովուրդ ջան, մեր սրբագույն, մեր ազգի բնորաններից մեկը, որ այսօր թուրքական ցավոտ է, թուրքական դրոշ է, այնտեղ կախված։
Ես էլ տամ ու անցնենք արդիկ պատասխանի։ Սա հիմնը մի հատ բան աղոտ կա ուղված հայ աստծոն, ես ուղղակ ես մասը վերցրել եմ այ հենց սա է, դիգիր հա յա։ Հիմա կասեք ընթերցումը սխալ ես յուր ասում, տենց ընթերցում չկա, բան, ես հիմա բերեմ սրա տրանսկրիպցիան։ Խնդրեմ, ես դիգիր նշաննա, աստված, հա յա։ Տրանսկրիպցիան։ Իսկ որ շումերերեն էր տեքստը, սեպագիր տեքստը, գիտնականները բանում են տրանսկրիպցիան։ Ես են թարգմանությունն է, հին թու հայը, հայը, նուդիմուտ հայը, ամեն թարգմանությունն է տեքստը, ու սենց ասենք ես վկայությունները սեպագիր, ոչ իմ կամ հայ անուն ազգանով հետազոտողի տարբերակ, այլ համաշխարհային շնորհագիտության կենտրոնների ընթերցումներն են սեպագրից, տրանսկրիպցիան, թարգմանությունները եւ այլն։ Երևի բոլորը արդեն գիտեն, չկրկնեմ, որ պոլինեզիական լեզուներում հին հայերենի շատ իրողություններ պահպանվել են անխաթար ձևով։ 4 թվանշանը պոլինեզիական լեզուներում հնչում է հա։ Դա մեր քար արմատի հնագույն ձևն է, շատ ավելի հնագույն ձև է, էդ է ուզում լրացնել, որ այդ քար, 40 եւ այլն հնում հայերենում հնչել են հա։ Հայ բարի մասին այսօր մենք ուղղակի կապն եմ ասում մեր իրականության, ակներեք, բայ ներողություն։ Բա կարևոր է, կարևոր դվարներից մենք Արմեն բար։ Մենք հայը հասկացանք, բա ինչի են մեզ մյուսները մեր երկիրը կոչել Արմենիա կամ մեզ կոչել Արմեն, Արմենին։ Գիտեք, ամեն մեկը կարող տասնյակ վարկածներ ասի, ես տամ իմ մեկնաբանությունը։ Ես խոսեցի մեր հասկացողության մասին, որ դա ըստ հնագույն քաղաքակրթության դա գիտելիքների ամբողջականությունն է, գիտելիքներ ամեն ինչի մասին։ Ես խոսեցի նկարի ժամանակ, ձեզ որ ասեցի լեռը ոնց կասեք, որ սրբագույն է կամ փայլփլող է, շողշողացող է։ Գիտեք շումերերեն այդ բառը սրբագույն, շողշողալ, փայլփլել, լույս տալ, ոնց է հնչում։ Առ։ Եվ այդտեղից նաև այդ բոլոր առ բառի մեր բոլոր հասկացողությունները։ Իսկ այս տարածքում եղել է հնագույն մի երկիր, բայ, ապրես հիշեցի, Արատտա, որ հայտնի է բոլորին Արատտա անունը։ Այդ երկիրն է համարվել աստվածների երկիր, աստվածների իմաստությունների երկիր, գիտելիքների երկիր, այդտեղից է շումերները այդ երկրին տենց ոնց կլի հայերեն ասենք են տրեպետ եմ էլի, ստրեպետ եմ հատնասել ես։ Երկյուղացության։ Հա, ակնածանքով եմ վերաբերվել այդ երկրին, Արատտա կոչվող երկրին, որը հայտնի է եղել որպես աստվածների երկիր, գիտելիքների երկիր, այդ աստվածային ծեսերը ձևավորող, աստվածային ծեսերը պահպանող երկիր, սուրբ սրբագույն օրենքների երկիր, սրբագույն աստվածային օրենքների երկիր, Արատտա։ Այդ սրբագույն օրենքները կոչվում են մեկ։ Հիմա ինչ կարծիքի եք։ Ներքևի, վերևի, կողքի, աչի, ձախի հարևանը եւ բնա չկա ազգություն։ Այդ երկրի ներկայացին կամ բնակչին ոնց կարող ասել։ Մենք ոնց ենք այսօր վրացուն ասում։ Վերևից եկած, վերևից, վիրեց, վրաց։ Եկեք գնանք մի 5, 6, 7 հազար տարի առաջ ու մետլա պատկերացնենք օրինակ Բաբելոնի բնակիչը կամ Սիպուրի կամ Նիպուրի բնակիչը Արատտայի ներկայացին ոնց կարող կոչել։
Արմեի երկիր, արմեից եկած, սրբակուն օրենքների երկրից եկած, աստվածային օրենքների երկրի ներկայացուցիչ։ Ընդեղ հլա մենք երբ խոսքը գնում այ 6-7 հազար տարիների մասին, մենք չունենք ազգություն, ժողովուրդ։ Են ձև ինչ մենք ենք հասկանում։ Հա, Պողոս, Կիրակոս, չունենք դա։ Մենք ունենք կամ տարածքով բնութագրվող, Բաբելոնի բնակիչ, չգիտեմ, Նիպուրի բնակիչ, կամ Աստծո պաշտմունքով բնութագրվող։ Ոնցով մենք այսօր ենք ասում քրիստոնյա։ Քրիստոնյա կարող լինի Ֆրանսիայի բնակիչ, չգիտեմ, ազգությամբ հայ, վրացի, ռուս։ Այդ ձեր նաև եղել հազարամյակներ առաջ։ Հիմա պատկերացնենք այդ մթնոլորտը։ Արատտայից իջած մարդուն ոնց կարային ներկայացնեն։ Թարգմանեք շումերերեն, աստվածային սրբագույն օրենքների երկրից եկած։ Այդ թարգմանեք։ Արմեի Պարոն Դավթյան, Արատտա երկրի ինքնանունը ոնց կթարգմանեք։ Արատտա երկրի ինքնանունը ոնց կթարգմանեք։ Արատտա երկրի չի։ Լավ։ Հա։ Շումերները իրանք Արատտա երկրի անունը չի գրում Արատտա, այդ ակադներն են տենց կարդում։ Այնտեղ շումերեր են գրած ծաղկած լեռներ։ Ոնց է ժողովուրդ։ Լավ է։ Ծաղկած լեռներ, այնտեղ շումերները տենց են գրում, ծաղկած լեռներ։ Այդ կոմբինացիան ակադները իմանալով թե դա որ երկրի մասին է խոսքը, կարդում են Արատտա։ Բայց այնտեղ չկա գրած Արատտա, այնտեղ գրած է ծաղկած։ Գարացուն գրած է, լեր, ծաղկ։ Կուրը լեռներ երկիր գաղափարագիրն է, լավն էլ ծաղկել Այդ ծաղիկները, որ նկարած է ու լեռները նկարած է, դրանով իրանք գրել են ծաղկած լեռներ։ Դա շումերոգրամ այդ նկարը։ Իրանք չեն գրել Արատտա անունը, բայց կարդացողները իմանալով, ոնց որ այսօր չինական հիերոգլիֆ է, ինչ-որ նկարներ, պատկերներ է, այդ ամբողջ կոմբինացիան իրանք գիտեն ինչ է նշանակում, այդպես կարդացել են Արատտա։ Ծաղկած լեռներ։ Նույն տարածքը, նույն վայրը, Տիգրիսի Եփրատի ակունքները, նույն Տիրիամատի գլուխը, նույն Հայ Աստծո ուսերը, նույն Հայ Աստծո բռնած թասերը, ամեն ինչ վկայում է։ Այդ Աստծո կապը մեր հետ, եւ արմե եւ հայ բառերը հակադրեն իրար, սա ազգը պարակտելու մի նոր ձևաչափ է, ժողովուրդ ջան։ Նոր չի, բայց ասենք, չգիտեմ, ասում եմ, արդեն այսքան բսկտված, այդքան հերիք չի, մենք արմեններ ենք, մենք հայ չենք, քրմեր են արդեն հանդես գալիս, լուրջ տեսքով, քրմապետեր են, թե ում պետն են չգիտեն, որ հայերը դա խառնածին ազգա, թուրքերն են բան արդեն սկսում կրկնել, որ գիտեք պատճառը ինչն է սրա, կներես են Սամվեջան, ներողություն, պատճառը ինչն է, քան որ հին բոլոր քարտեզներում կամ հունական աղբյուրներում Արմենիա բառը կա, ոնց անեն, որ այս հայերին այդ բառը կպոկենք, ոնց անեն, որ այդ բառը այդ վկայված է քարտեզներում, այդ վկայված է աղբյուրներում Արմենիա, ոնց անեն, որ այս ազգը այդ հետ կապ չունենա, այս հա ջր ուզածը, այ հիմարներ, ասենք Արմենիա, հայ եղել աստեղ Արմենիա, ինչ ան, դրա դեմ չեն կարա գնան Հերոդոս, Մորոդոս տեքստերը փոխեն, կամ հռոմի քարտեզը փոխեն, կամ էս փոխեն, չեն կարա, չէ՞։ Բա ոնց անեն։ Շո, հայ это не армяне, армяне это не հայ։ Կամ որ այդ մինչև այդ վերացական արմեն ասկն ենք, ձևավորենք, մի հատ վերացական Արմենիա երկիր ձևավորենք, այս հայրը ասա դուք երկոր եք։ Հայեր դուք երկոր եք, ռադեղ եք ստից։ Էս են անում մարդիկ։ Հակադրելով իրար։ Դե գնաց է գերմանացում հակադրեք, նեմեց, գերմանացի, չգիտեմ, դոչլենդ, մոչլենդ բարը, դե արեք։ Դե գնաց է ցանկացած հին, գնաց է եբրայացիներին հակադրեք իրար։ Հրեա եբրայացի ջհուդ, դե հակադրեք այդ իրեք բարը իրար։ Դե պարակտեք եթե կարակ, այդ ազգին։ Պարակտեք։ Մենք արհեստական մեզ պարակտում ենք, Արմենիայում։
ուրիշ ցեղա, ուրիշ էթնոսա, ուրիշ քաղաքակրթությունա, հա եղել է այդպես Արմենիա երկիր։ Բայց հայեր դուք ինչ կապ ունեք դեռ։ Էս է ուզածները։ Մենք հայ ենք կոչում, ինքնանուն է։ Ես կարծում եմ, որ սա մեր առաջին հավատքի դրսևորման ձևն է։ Քանի որ մի աղբյուր կա, որտեղ ասում է եւ իմաստունները կանգնեցին եւ այդ որ ասում աստվածները 50 անուն ունեն 20, 30, 60, ասում ինչ անուն եք ուզում եք դուք տվեք, մեկը բոլոր այդ Աստծո անուններն են եւ ամեն մեկը իրավունք ունի ընտրի իր անուն։ Այսինքն Աստծուն դիմելու իր տարբերակը։ Սենց մի հատ հետաքրքիր բանաձև է էպոսներից նյութերից մեկում հնչում, եթե մենք դա վերցնենք որպես հուշող հանգամանք, ապա կարող ենք ենթադրել, որ ինչ-որ մի պատմական պահի, դա երևի ջրհեղեղն է, չգիտեմ, ինչ-որ մի ջրհեղեղ ինչ եմ ասում, երևի, քանի որ այդ մարդը, որ ասում է, ես իմ հոր երկիր կգնամ, ես ուրա գնում հայկական լեռնաշխարհ, արարատյան լեռներ, իր հոր երկիրը, Հայաստան, Հայք, Նահապետը, Հայք, հիշեք ես բոլորը, միացրեք իրար, Հարկ, այո, միացրեք ես բոլոր իրար, մտցեք լա ինչ հետաքրքիր մոզայկա է հավաքվում իրար գրով, ու այդ բոլոր մոզայկան հավաքելով մասնիկ, մենք ամբողջական տեսլիքը տենում ենք, մենք հայ ենք կոչում, և բարը կոչում է եղիցի, հիմա կասեմ եղիցի, այսինքն արարման պահ, որ մեր ամիկնանունն է, Արմեն ենք կոչում, Արմենիա ենք կոչում, քանոր ծաղկած դերներում ունեցել ենք սրբագույն օրենքների երկիր, Արարատա և մեզ կոչել են այդ սրբագույն օրենքների ներկայացուցիչ։ Խնդրեմ հարցը։ Արդեն գնդեք հարցում պատասխանեք, տեսակ մենք արել։ Եղիցի բարում, եղիցի մեր հայերեն բարում, երկու բարն է, և բարն է, և իցի բարը նույն նշանակությունն է, լինել, արարվել, գոյություն ունենալ, ստեղծվել։ Շումերենալ նկարում, էլի նույն բարն է, հա, լինել, այո, օքի, եղը, դա մարգարինը կամ կարակը չի, այս դրվագում, և խոսքը գմա ծիսական, կրոնական, հավատքային բարի հետ, խոսքը գմա մերոնի մասին, մերոնի ամանն է, մերոնը գիտենք բոլորս, միջև մի բան մերոնով օծված չլի, դա գոյություն չունի, կրոնական համոզմունք ասա, մինչև չոծվի, գոյություն չունի, նույնիսկ երեխային մինչև անուն տալը և օծելը պիտի համատեղ լինի, քանոր անուն տալ և օծել դա նույն հին աշխարհընկալումներով նկատի ունեմ, նույնն է, անուն տալ և դա նշանակում է արարել, օծել դա նշանակում է արարել, և կրոնական ես բոլոր կրոնական հասկացողությունների, եթե ինչ-որ մի բան սրբագույն յուղով օծված չի, դա գոյություն չունի, իսկ կրկնում եմ, օծման իրավունքը համաձայն շումերական նյութերի, տրված է հայ Աստծուն, Նիրհունզակը ասում է, ես չեմ կարող արարել միայնակ, հայյան պտի գա և օծի քանզի, նրան է տրված օծման իրավունքը։ Իսկ մեր եղիցի բարը բացում ենք և մերոն լինել, օծված թող լինի օծված, շումերերեն հայը։ Հարցը։ Էլի, եթե կարելի է լրացնել ամենապես, ես որքան հասկացա Արսենը հարցնում էր, թե բարը ինքը ինչպես է ստացվում, և իցի, չէ? Եղը հասկացանք, իցեն ինչպես է ստացվում, Իցին, իցե որն է էր հարցը, լինես, մի ռոպե, թող օծված լինի, յուրա կարելի է լրացնել, օծված թող լինի, թող եկ լինի, այդ թող լինի ինքը հարցնում է ինչպես է հնչեցվել, հայով է հնչեցվել, այդ շումերին հայը նշանակել է, բացի հայից, էլի գնանք պոլինեզիական, ոնց էլ լինում է, ես համոզվել եմ, որ իրոք հնագույն մեր արմատները պահպանված են այնտեղ, ձուկ բառը պոլինեզիական լեզուներում հնչում է իկե և հիկե, որը իցե է դառնում,
Այսինքն դա նաև մեր ձուկն է, անցումով ստացվում է ձուկ, սիկ եւ այլն եւ այլն։ Այդ իկե հիկե բառը գուցե շումերերենում հենց հայ է, այո, բայց Հանցը եւ հնչեցնում են ձուկտիսական ծեսի ժամանակ։ Ոչ թե կենցաղային ձուկը նշանակում է կու։ Կու։ Ձուկ կենցաղային ձուկը, բայց ձուկն է կայելով եւ աղոտ կա կամ ինչա ձուկն է կայելով, իրանք հայ են ընթերցում։ Սա սորական կենցաղային ձուկ չի, ոչ թե կենցաղային յուղ է։ Սա տիսական է։ Երբ ծեսի մասին է խոսքը գնում դրի, ուրիշ հասկացություն է։ Սորական է լոկո, բառը տեսա, լոկո, ձուկ։ Ավելի իմաստուն բառ։ Չէ։ Դա ինչ կասեք, որ վանրատոին Յուրան արմեն համար և հայ բարերի հետ կապված ստեղ շատ նույն բառ երբ որ դուք ասում եք ար, որը գրապարվում եյով է դա նշանակում է արատև կա, միշտ, ես եմ որ եմ նտեղից է եկեմ նտեղ կարճես ես կտավարում հիմա հար կամ ար դիմացի հեն սխում շատ դերք է ժեմ դարվում է եվ բայց ավելի ճիշտ եվ դարվում է այսինքն հար և հայ դա նույն բառն է ուղղակի մի քանի հազարամյակով կամ բարբարից բարբար հնչյունաբանական փոփոխության մասին է դա նույն բառն որը նշանակում է հարավը նույնպես նշանակում է լինել գոյություն ունել Այսինքն դա երկու անուններն են, նույն բանն է, այս թե կողքի ազգը քեզ ոնց է կարող եկել նույն բանել ավելացնեմ։ Այդտեղ բան անենք, այդտեղ ազգություն եղել է։ Ուղղակի ամբողջ հարցը հետևյալում է, այդ աստծու անունով, ոնց որ միայն մեզ մոտ չէ, այդ աստծու անունով կոչել ենք մեր ինքնանունը, որպես ազգ։ Նույնը, Աշուրը պանթեոնի գերագույն աստվածն է կոչվում են Ասորը։ Եվ այլ, այսինքն արդեն ազգություն կա, եւ ամենակարևորը, այդ որ ասում ենք շումերներ, Մարմեն Դավթյանի բառարն է, որ 2000-ից ավել բառարմատներ է, հիմա այլ տեքստերն է կարդում շերականություն, դարձված կա դարձություն։ Շումերները հետի հին հայերի առաջի գաղութն է, գլենտերն է, չգիտեմ ես։ Իչել են փող աշխատելու ջերը կաշվել է։ Այսինքն, գլխավոր հարցը հետևյալը պետք է դնել։ Ինչ լեզվով են խոսել, շումերական քաղաքացիական շումեր բառը պայմանական օգտագործված է, չկա տես բան, որ իրանք իրանց ինքնանունը տես չեն կոչեն, բայց այդ ժողովուրդը ինչ լեզվով է խոսել։ Դրանով դու որոշում ես թե ազգ եղել, այսինքն էթնիկական, հա, միավոր որպես այդպիսին եղել, թե չի, այո եղել է։ Եթե մի բառապաշարի 2000-ից ավելի բառ է, պատահականությունը արդեն դուրս է գալու։ Դարձվածներ 6000 տարի անց։ Դրանք բոլորը համապատասխանում են ինչ-որ մի լեզվի, այս դեպքում կոնկրետ հայերենի, նշանակում է շումերներ, քաղաքակրթություն կամ ինչ-որ ուրիշ ազգ չկա։ Դա ուղղակի նույնի ոնց որ ասած չհարմատություն է։ Տիգրիս երկրորդ ետերը բռնել են, դալա իջել են ներքև այնտեղ փող են աշխատում։ Հիմա Արատայի մասին մեր բոլոր իմացածը շումերական տեքստերից է։ Ինչու Արատայի հետ կապված չկա գրագրություն։ Վաղը չեմ իսվոր գետի տակից, այդ որ շումերում այդքան քաղաքակրթություն հետերա հազարավոր ուրեմն տեքստեր հայտնաբերվեցին, այդ գրադարանի շնորհիվ համասենք թե խեթերի հետ կապված, որ նույնպես մեր ազգակիցներն երբ որ գրադարանը հայտնաբերում վաղը բերվում սկսում ես կարդալ։ Հիմա Արևմտյան Հայաստանում այդ ժամանակների հետ կապված, հա, այդպիսի մեծ գրադարան որպես այդպիսին լողիտակից չի հայտնաբերում, բայց չի նշանակում, թե վաղը չի հայտնաբերվել։ Հիմա մեր իմացածը, որ շումերները իրաց նախահայրենիքի հետ են խոսում, մասին են խոսում այդ տեքստերով, մենք գիտենք, որ կա Արատա երկիր։ Եվ մի հատ լրացում են բոլոր համաշխարհային ակադեմիական շումերական քաղաքակրթության մասին բոլոր
վերլուծությունները ասում են հետևյալի մասին։ Շումերական քաղաքակրթությունը չի ունեցել նախնական փուլ եւ աստիճանական զարգացում։ Նա եղել է միանգամից։ Այդ նշանակում է նույնիսկ տեքստերը իրանք այդ մասին ասում են։ Ոնց են այդ գետերի ակունքներից հա ուրեմն դաստանավերով իջեր եւ այլն ստեղծել։ Դաստանավոչ տիկերով։ Փոքրում են նույնիսկ գրածը 130 տոննանոց բեռներ են տեղափոխել, այդ տիկերով փչելով իրար հետ կապելով, իսկ հետո դա մեկ ջորի վրա բարձում մի ջորին մի հատ տես տիկալ աստանավ էր ստեղծել։ Հետո ջորին բարձրանում էր դեպի լեռնային երկիր, Արարատը։ Այնտեղից կարճացած նավով էր իջնում։ Այսինքն շումերական քաղաքակրթությունը որպես այդպիսին նույն տեղում չի առաջացել։ Մի քիչ ավելի հին գնանք, այդտեղ ջուր է։ Հենց ջրերը քաշվել են, իջել են տարեկան 3 անգամ բերք են արել։ Նա միանգամից պատրաստի է եւ հստակ տեքստերն ասում են թե որտեղից է եկել։ Այսինքն շումերական քաղաքակրթություն որպես այս առանձին չկա։ Ես բան որպես լրացում ուզեցի Առանձին թեմա։ Եվ նույն Արմեն եւ նույն բառը Խնդրեմ ես որ ասեն Արմեն Դավթյանը մի շումերական տեքստ է կարդում, ինստրուկցիա բանը երկրագործության ինստրուկցիա 111 տողանոց ինստրուկցիա ոնց վար անես, ոնց ցանքս անես, ոնց ջրես, հավաքես եւ այլ ինստրուկցիա է հողագործը։ Բառացույցն արդեն 80%-ը հնագույն հայերեն բառեր։ Արդեն 90%-ը տեքստի 90%-ը բառացիորեն հայերեն բառեր են։ Մեր տողից մոռացված կամ ինչ-որ միտեղ ֆիքսված բարեկամներ։